Խաղաքսը ոչ միայն Ամերիկայից վերադարձավ հայրենիք, այլև պատերազմի ժամանակ եղավ Արցախում եւ իր օգնության չափաբաժինը մատուցեց մեր զինվորներին եւ արցախցիներին։ Վրանի տեղադրելու վերաբերյալ ես կրկին ուզում եմ շեշտել, որ սա նշանակում է, որ ինչ որ մի բան կարելի է մեկին եւ նույն բանը չի կարելի մյուսին։ Մենք չենք ուզում այսօր այս հարցը սրել, բայց մենք ժամանակ ենք տալիս, որոշ ժամանակ, ողջամիտ ժամանակ, հույս ունենք, որ այդ ժամանակում մեր ոստիկանապետը եւ ոստիկանության ղեկավարությունը կշտկեն իրենց սխալը սերումներից եւ բախումներից խուսափելու համար, այլապես մենք ստիպված կլինենք կատարել այն, ինչ մենք պիտի անենք, վրանը կտեղադրվի։ Խոսք ունի մեր Էջմիածինցի պատանի երիտասարդ Վարդան Հովանիսյանը, խնդրեմ։ Բարև ձեզ։